4 ամյա Իսահակ Մորհետ նոր Խարբերդից Երևանը եկել աղբամաններում սնունդ ու առաջին անհրաժեշտության տարբեր իրեր փնտրելու համար։ Տարիներ շարունակ վագոն տնակում բնակող միայնակ մայրն իր երեխայի գոյությունը պաշտպանելու համար պատրաստ է ամեն ինչի։ 4 ամյա Իսահակն իծն է հաշման դամ է։ Մենք գնացել ենք հիվանդանոց, չենք կարող անպայմանային պատճառով, որտեղ մեզ մոտ ոչ հատվերող կա, ուզում ենք ոնի մտեղ մանկապարտենք հիվանդ երեխայա, Չնայած ծայրահեղ դժվար վիճակին աղբամաններում սնունդ ու վառելիք հայթայթող միայնակ մայրը երբևէ չի մտածել փոքրիկին մանկատուն հանձնելու մասին։ Եթե մարդկա, որը կգտնվի այդ աշխարհում, խիղճ ունենա, երբոտիկ ունենա, Միայնակ մայրն այսօր օգնություն է ստանում միայն հույսի հավան ընկերությունից, սակայն վստահեցնում է, որ դա բավարար չէ հիվանդ երեխայի բուժման համար։ Լուսինե Խաչատրյան, ԱԻՊՎ։